վարչապետ, Հայաստանը ոչ միայն Գերմանիայի հետ վերջին շրջանում այսպես ինտենսիվ ռազմավարական համագործակցության հուշագրեր է ստորագրում մի շարք երկրների հետ։ Վերջերս էլ Հայաստան Եվրամիություն գործընկերության ռազմավարական օրակարգը հաստատվեց եւ հարց է առաջանում, երբ է Հայաստանը ի վերջո պատրաստվում դուրս գալ Եվրասիական տնտեսական միությունից եւ Եվրամիության հետ ասոցիացման համաձայնագրի վավերացման ինչպիսի այսպես ընթացք, գործընթաց կարող ենք առաջիկայում տեսնել եւ ընդհանրապես Հայաստանը երբ է պատրաստվում Եվրամիության անդամակցության պաշտոնական դիմում ներկայացնել Եվրամիությանը։ Ընդհանրապես գիտեք, ես ձեզ ուղիղ ասեմ, այդ հարցը քննարկվում է անընդհատ։ Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալը ինքը նպատակ չի, բայց մյուս կողմից Եվրամիության անդամ դառնալը նպատակ է, եւ ես երեկ էլ դա այդ հանդիպումը երևի հրապարակային չի եղել, այդ հարցը էլի հնչեց, մենք հասկանում ենք, որ Եվրամիության եւ Եվրասիական տնտեսական միության միաժամանակյա անդամակցությունը հնարավոր չի։ Եվ մենք հասկանում ենք, որ կա ինչ-որ մի կետ, որ պետքա որոշում կայացնել։ Բայց այսօր այդ կետը չի։ Այսինքն այսօր նման որոշում կայացնելու անհրաժեշտություն չկա։ Այսինքն դա ճաշակային որոշում է, եթե չկա այսօր այդ որոշումը կայացնելու անհրաժեշտություն, ինչի համար կայացնենք այդ որոշումը։ Այսինքն երբ որ կգա այդ որոշումը, կդառնա, որ եկել ենք, հասել ենք այդ կետին, եւ պետք է որոշում կայացնենք, այդ ժամանակ կկայացնենք որոշումը։ Հիմա բայց հարց է առաջանում, ինչու ենք մենք ընդունել Եվրամիության անդամակցության գործընթաց սկսելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Ես բազմիցս եմ ասել, որ դա առաջին հերթին մեզ համար լրացուցիչ խթան է, որ մենք ժողովրդավարական բարեփոխումները շարունակենք եւ մեր լրացուցիչ խթան ունենանք բոլոր ոլորտներում Եվրամիության ստանդարտներին համապատասխանեցնելու, որովհետեւ ինչ է նշանակում լինել Եվրամիության անդամ պետություն։ Դա նշանակում է առաջին հերթին բոլոր ոլորտներում, սկսած մարդու իրավունքներ, անկախ դատական համակարգ, տնտեսություն, քաղաքական ստանդարտներ, սննդի անվտանգության ստանդարտ եւ այլն, համապատասխանել Եվրամիության չափանիշներին։ Այսինքն, քանի դեռ մենք օբյեկտիվորեն այդ չափանիշներին չենք համապատասխանում, մենք չենք կարող Եվրամիության անդամ դառնալ։ Հետևաբար, այդ ճանապարհին առաջին խնդիրը Եվրամիության ստանդարտներին համապատասխանող երկիր ունենալն է։ Հիմա երբ որ մենք կլինենք այդ կետում, մենք կդիմենք Եվրամիությանը անդամագրվելու հարցում։ Իհարկե, այդտեղ միջանկյալ հանգրվաններ էլ կան, բայց ես հիմա հարցին կարճ պատասխանելու համար այս ընդհանուր պատկերն եմ ներկայացնում։ Երբ որ մենք դիմենք Եվրամիության անդամ դառնալ, այդ կետին հասնելուց հետո, իսկ մենք դրանից առաջ իմաստ չունի, որ դա անենք, երկու տարբերակ կա, մեզ կամ կընդունեն Եվրամիության անդամ, կամ չեն ընդունի Եվրամիության անդամ։ Ընդ որում կարող է լինել, որ Եվրամիությունը որոշի, որ ինքը այլևս չի ուզում ընդլայնվել, կամ քաղաքական այլ իրավիճակ լինի եւ այլն։ Հիմա մեր պլանի էությունն այն է, որ մենք այդ կետին երբ որ հասնենք, անկախ նրանից մեզ կընդունեն Եվրամիություն, թե չեն ընդունի, մենք շահած դուրս գանք, որտեւ եթե այդ պայմաններում մենք կդառնանք Եվրամիության անդամ, շատ լավ։ Եթե չենք դառնա, էլի շահած կլինենք, որովհետեւ կունենանք եվրոպական, Եվրամիության ստանդարտներին լիարժեք համապատասխանող պետություն։ Հիմա վերադառնալով ձեր հարցին, էլի եմ ասում, ես այստեղից իմիջիայլոց մեկնում եմ Մոսկվա, որտեղ պետք է մասնակցեմ Եվրասիական տնտեսական միության միջկառավարական խորհրդի նիստին։ Հիմա մենք խորացնում ենք հարաբերությունները Եվրամիության հետ, եւ ես այստեղից մեկնում եմ Մոսկվա։ Հիմա կա անհամատեղելիություն, թե չկա։ Եթե ակնհայտորեն չկա, որովհետեւ երկուսն էլ իրականության մեջ տեղի է ունենում։ Երբ որ կգա այն կետը, որ մենք հասկանանք կա անհամատեղելիություն, այդ ժամանակ ինչ որոշում կմտածենք, ինչ որոշում կայացնենք, եւ այն որոշումը, որը կբխի Հայաստանի Հանրապետության պետական շահերից, կկայացնենք։ Դիսկոմֆորտ չի։ Բացարձակապես, բացարձակապես, ինչի՞ է դիսկոմֆորտ։ Ընդհակառակը, ես ձեզ ավելին ասեմ, ընդհակառակը, դա այ երբ որ մենք ասում ենք, տեսեք, շատ շատ հետաքրքիր բաներ են տեղի ունենում Հայաստանում, երբ որ մենք ասում ենք բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականություն, որտեղ ասում են դա անհնար է։ Հիմա ընդհակառակը կոմֆորտ է, ցույց տալու համար, որ դա ոչ միայն անհնար չի, այլև իրականություն է։ Այսօր եկեք հələ մի հատ 2025 թվականը փորձենք ամփոփենք։ Եկեք իմ այցերի աշխարհագրությունը նայենք։ Որտեղից սկսենք։ Շատ մեծ։ Չէ, ասենք լավ, Մոսկվա։ Սկսենք Մոսկվայից։ Վաշինգտոն, Պեկին, Տոկիո, Ստամբուլ։ Հյուրընկալել եմ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահին, Ֆրանսիա, Գերմանիա, Ղազախստան։ Այսինքն, ըստ էության, մի հատ աշխարհագրությունը նայեք։ Շարմ էլ Շեյխ, Աբու Դաբի, եւ էլի այնքան են, որ Դանիա, այսինքն հենց այդ է բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականությունը։ Դա իրականություն է։ Եւ Վրաստան, որ այդ թվում տարածաշրջանացման քաղաքականությունը 2021 թվականի կառավարության ծրագրում, որի մասին շատ խոսում են, հատուկ բաժին կա տարածաշրջանացում։ Ես այս տարի մեր հարևան բոլոր երկրների ղեկավարների հետ ունեցել եմ հանդիպումներ եւ շփումներ։ Ընդ որում աշխատանքային կամ պաշտոնական այցի ոտքի վրայի խոսակցություններ էլ ա եղել, բայց նաև աշխատանքային եւ պաշտոնական այցերի շրջանակներում։ Այս տարի մեր արդեն երկու պաշտոնական պատվիրակություն Ադրբեջան ա մեկնել։ Եւ առաջիկայում նաև համոզված եմ ադրբեջանական պատվիրակություններ կգան։ Այս տարի Ադրբեջանով գնացք ա մտել Հայաստանի Հանրապետություն։ Հիմա ես մամուլում կարդում եմ, որ քննարկվում է նաև նավթամթերքի ներկրման հարցը։ Այսինքն սա բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականությունն է, որ մենք ի վերջո ունենք հաջողություն։ Ինչի ենք այդ հաջողությունից ուզում հրաժարվել։ Ինչի ենք ուզում այդ հաջողությունից հրաժարվել։ Պետք է այս հաջողությունը զարգացնել։ Մենք այն ժամանակ էլ ասում ենք, մենք Եվրամիության հետ հարաբերությունները չենք զարգացնում ի հեճուկս Ռուսաստանի կամ ԵԱՏՄ-ի։ Ասում էին այդ ոնց կարող տենց լինի, սենց։